7 տարի է, ինչ Վանաձորի ջեկի աշխատակիցները սպասում են իրենց աշխատավարձերի վճարմանը։ Դեռ 2011-ին, երբ ջեկը ժամանակավոր հանձնվեց Region Energy ընկերությանը, աշխատակիցներին չվճարվեց իրենց 4 ամսվա աշխատավարձը։ Վերջինս բազմիցս դիմել են տարբեր կառույցների, այդ թվում դատարան։ 2013-ին դատը շահել են, բայց մինչ օրս աշխատավարձը չի վճարվել։ Գործադուլ ցույցեր մինչև անգամ փակել են Վեզմիշ պետական նշանակության ավտոճանապարհը։ Վճարումների ժամկետների մասին նրանց պարբերաբար խոստումներ են տվել, դրանցից ոչ մեկը սակայն չի կատարվել։ Խնդիրը բնականաբար միշտ է սրված ել է, հանգիստ չենք մնում մենք բոլորս էլ։ Ուղղակի հիմա այս Միքայելն են փորձենք, խնդրենք մարս պետի, դա հիմա այս բոլորը, որի որ դուք տեսնում եք, բոլորը անգործ են, բոլորս մնացել ենք առանց աշխատանքի։ Ջեկի շուրջ 150 աշխատակից այլևս չի ցանկանում սպասել, նրանք նշում են, որ վերջին 7 տարվա ընթացքում շուրջ 1 տասնյակից ավելի աշխատողներ մահացել են, այդպես էլ չհասցնելով ստանալ իրենց հասանելի աշխատավարձը։ 150 մարդ փող չի ստացել 6 տարի, ունան փող է չեն տալ։ Հա, նոյեմբերի կեսին պետք է դատել, չի ելել, միացնելի 2 ամիս հետո կլի, էս կլի, ընկնի խապ ունենել։ Ձեզ ձեր 7 տարի։ Դաստին հանի, դաստը մահացել։ Չգիտեմ։ Վանաձոր ջեկի աշխատակիցները կրկին հավաքվել էին մարզպետարանի դիմաց, մարզպետին հանդիպելուց հետո նրանք ասացին, որ բոլոր աշխատողներով համաձայնության են եկել և հրաժարվում են տարիների ընթացքում կուտակված շուրջ 65 միլիոն դրամ կազմող տուժտուգանքներից, միայն թե աշխատավարձի մայր գումարը, որը կազմում է շուրջ 70 միլիոն դրամ, վճարվի հնարավորինս շուտ, որպեսզի գոնե նոր տարին դիմավորեն առանց պարտքերի։ Մեզ որը մեր 65 միլիոնը, մենք էլ համաձայնվել ենք Ռոդիբի որ մայր գումարով, ձևի, ու 65 միլիոնը մենք այն մարդը տալիս է, նոր ինքն արդեն կնստի իր ապարտքը, կհանի, չի անի, դա արդեն իր գործը։ Պետք է իմ ես ձեզ կարողա պատասխան ունենամ տալու, իսկ եթե պատասխան չունենամ, կխնդրեմ մի քանի օր ևս նորից կպատասխանեմ։ Արթուն Աբանյանը նշեց, որ նախագահի հանձնարարականով աշխատավարձերի վճարման հարցով զբաղվում է վարչապետ Կարեն Կարապետյանը։ Նա նաև նշեց, որ խնդրի հետ կապված զարգացումներին ծանոթանալուց հետո 2 օր անց աշխատողների հետ կրկին կհանդիպի։ Վաչեմատինյան, Մոլորակ։